Հանջինը։ Բարև ձեզ։ Բարև։ Բայց տեսքիցդ չի ասի, որ ինձ բարի լուր ունես հայտնելու, ինչ է պատահել։ Ոչինչ։ Անժելա, ես քեզ լավ եմ ճանաչում։ Երբ դու այսպիսի մտահոգ տեսք ունես, ուրեմն քո դասարանում լուրջ խնդիրներ կան։ Իմ դասարանում բացարձակ խնդիր չկա, դուք ինչ եք ասում։ Շատ ավելի լավ։ Ներեցեք, ես գնամ դասարանից տուն բացեմ։ Գնամ։ Երբ խնդիրների ձայնը դուրս կգա, այդ ժամանակ էլ ես մեծ հաճույքով կմակագրեմ քո ազատման հրամանը։ Ինչ կա։ Այդտեղ երկու օրվացից գնում եմ Սոչի, մի շաբաթա չկաս։ Ինձ նոր բայեցներ ա պետք, բոեմ ուզում դնեմ։ Հա, բոեմ ուզում դնեմ։ Ինչ։ Հաստատ քրոնա։ Դիկ ուրեմն նա ինչ ես անում։ Հա, չէ դիկ, ոտից խփել պետ չի, գլխից խփի, ուղարկի ամիգոյի մոտ, հասկացար։ Ինչ, դիկ, ականջը անպայման կբերես, հա, որ տեսնողը հասկանա, ինձ չլսելու դեպքում ինչ ա լինում։ Եղավ դիկ։ Կրում եմ մերով։ Այսօրվային ծուլոյի հետ պիտի պարոնով խոսենք, ինքը դեմք ա։ Այլի։ Ու բուծիչ վատ տաղ եք, եք դուք էլի սկսեցիք։ Ենք վատ տաղ, ամը մեկ չեք սկսել, դու ես սկսել։ Այլի, շուր խաղեր ես խաղում, մեզ այնից բաներ ես պան, որ աչքով չտանք, հա։ Այ հինց սենա համարը չէ ուզում ասեի։ Ինչ եք սուրոյի վրացի ծաղում։ Բայամիկ չան, ես մեր ընգերը շատ կաղթելուխը։ Եղավ, Լեոն տղա, եղավ, քթերիցդ եմ բերելու։ Լավ, լավ, վերջ, ես գիտեմ, սրա վերջում այդ վատման լինելու է։ Ասեմ լավ, մի Լեոն էլ գա։ Լեոն վլը շուտ ա, ուզում ես ոտ-ոտ առաջանանք։ Լավ, սպասում այդ զանգը։ Միլենա։ Ընկեր Պետրոսյանը։ Հա, Ընկեր Պետրոսյան։ Չէ։ Չէ, ես հիմա դպրոցից մոտ եմ։ Սլավա, որ շուտ ես եկել։ Հա։ Դե լավ, հենց հիմա գալիս եմ։ Հա։ Հա, լավ, ի՞նչ ա եղել։ Ընկեր Պետրոսյանն էր, ես մյդ մտնեմ դպրոց, խոսամ իր հետ։ Լեկինա։ Ես Միլենան էլ հիմա կգա, է։ Դու հանգիստ գնա, մենք Միլենա հետ կգանք դպրոց։ Լավ, դեռ ուրեմն դպրոցում եմ։ Լավ։ Դու ես ինչ լավ դիսպեչեր ես։ Հելարը։ Արա, հելար թափո։ Քնել։ Քնել մնել չկա, հելար շուտ։ Ինչի՞։ Որովհետև դասի պիտի գնանք։ Դրա համար, հե։ Մարդը դպրոցում մեզի կարոտ են։ Արդեն դու բնա ես չեմ գալի ապա։ Դա տես բան չկացում եմ, հել։ Բա։
Բավար է։ Արա արտակ, ամբուր գիշեր, սա անգել են, 600 ժամանոց պատվերներ էին տալի, արա բմարդ, մարդ ու քնից կհանի 600 դրամի համար։ Արա, այդ 600 դրամն էլ ա մեծ փող, դու գիտես, ու հենց իմի պատրությամբ լիքը մեծ արժեք ունի ինքը։ Արա դե հեն արա, ասում եմ, մոշացանք, արա ես քեզ ասում եմ, դու քնում ես էլի։ Դու քնեմ, հա, չես պատկերացնում ինչ վատն եմ ապրել։ Քոնս տանում ասում եմ, ոտի վրա կայնեմ ընկնում եմ, աչքերսում բաց եմ փակվում արտակ, դու քնեմ։ Լավ, լսի, որ այդքան հոգնել ես, գոնե փող աշխատել ես։ Արա դո չէ, հա, արտակ ինչ ես խոսում։ Մենակ 600 դրամի սոտվի եմ զանգել, որ տեղը գտնեին վարորդները, բայց տենցը չէին կարում գտնեին, բա դրա մեջ եկամուտը որնա։ Բա որ ես քեզ ասում եմ, ռացիա պետ, դու ինչ չես հավատում, արա։ Ռացիա։ Հա, ռացիա։ Սպասի դրա բախտիչ։ Տաքսի դա։ Բարոզես։ Այդ դուրը ծածկիր, հա, ես չեմ ուզում, որ որևէ մեկը մեր խոսակցությունը լսի։ Լեվո, ես ուզում եմ, որ դու ինձ հետ հիմա անկեղծ լինես։ Այսինքն ինքը Պետրոսը։ Խոսքս արդյոմ իմ ասում է դեղը, են թա այդ որ սետայի հետ հիցակալիս։ Բան չեմ հասկանում, ինչ է եղել։ Այդ ես եմ քեզ ուզում հարցնել, ինչ է եղել, գրիվ ես արել։ Մորել եմ։ Հայդ լեպոն։ Չեմ խոշում էր ընկել Պետրոսը նահացիս համար։ Իրան տեղին էր, մի անգամ չի որ են ասել եվ ու սետայից հանուկ մնաս, բայց ինքը մինչև ես ու շահանակում ասետային հետապնդել։ Ինչ որ խպեց իր պիտի հասկանա, հա։ Համենային դեպս որոշ ժամանակ հեռու կմնա սետայից, բայց դու չեմ հասկանում ինչ ապատայել։ Լևո, արդյոմ է հիվանդանությունը, նրան հիվանդանոց են տեղափոխել։ Բայց դուք որտեղ ես գիտեք։ Ես նրան երեկ տեսել եմ հիվանդանոցում։ Չեմ հասկանում անկեղծ ասած։ Լևոն, քո տաքարյունությունը քեզ մեծ պատմության մեջ կարող է գցել, հասկանում ես։ Ու ես շատ եմ անհանգստանում։ Էդ արդյոմ նա ասել, որ իմ խփելուց հետո հիվանդանոց ընկել։ Չէ, նա նման բան չասաց։ Լևոն չասեց ինչ ա եղել։ Չեմ ինձ ջան, ոչ մի բան չասեց, ուղղակի Պետրոսյան ասեց, որ շտապ բարձանա իր մոտ։ Դասս ինչ ա եղել։ Չգիտեմ։ Արախակ անհանգստանում, չգիտես ինչի, շատ անհանգիստ եմ։ Բայց մենք չենք գնանք ներսում սպասենք, թե ստեղ։ Չէ, ավելի լավ մնանք ստեղ։ Լիլիթե եկավ։ Լավ, հանգարդ ոչ մի բան չխոսեք, թե չի շուխուր բարձանա։ Հա, հաստատ։ Բարև ձեզ։ Բարև Լիլ ջան, ո՞նց ես։ Լավ, ինձ ինչ ա եղել, որ բայց ձեր երրորդ ընկերն ուր ա։ Ով, Լևոնը։ Դպրոցում ա։ Դպրոցում։ Հա, ինչի գործում ես հետը։ Չէ, ուղղակի հարցրեցի արանքան։ Արեգինը եկավ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Լավ, դու։ Լավ։ Լավ, ես գնացի ներս։ Ասում ես ինչ կա, չկա։ Չկա։ Հացուկ չեմ։
Լևոն, ես չգիտեմ իրականում ինչ է տեղի ունեցել, բայց այն, որ այդ տղան ծեծիա ենթարկվելու հիմա գտնվում է հիվանդանոցում, դա փաստ է։ Ընկեր Պետրոսյան, ուղղակի մենք խոսում էինք, ես մի քիչ տաքացա, վիճվեցինք ու խփեցի իրան, բայց համենայն դեպս իր վիճակը նա չէ, որ իրան պիտի հիվանդանոց տարվեր։ Դու երևի գիտես, որ նման դեպքերում միշտ ոստիկանությունը խառնվում է։ Նա իհարկե ինչ ճշմարտությունը չի ասաց, բայց չի բացառնում, որ ոստիկանությունը նույնականի։ Մեկ այլ շեմ խոսակում պատասխանատվությունից։ Լևոն, բայց ինչի համար, միթե հնարավոր չի, ինչ որ մարդկային լեզվով այդ մարդուն բացատրել, ինչ որ ընդհանուր լեզու գտնեմ։ Ախր ոնց բացատրել ես ընկեր Պետրոսյանից, այդ մարդը մարդկային լեզու չի հասկանում։ Լևոն, Սեդայի հետ կապված հարցը ես ինքս կարող էի լուծել, ընդհանրապես պետք էր ինձ գալ ասել։ Հա, ինչ գայց ես ինչ ասեի։ Լևոն, դու հասկանում ես, որ ես եմ իրեն ձեզ հետ ծանոթացրել, ու հիմա… Ու հիմա դու ինչ-որ խնդիրների մեջ ես, Սեդան ինչ-որ խնդիրների մեջ այդ տղայի հետ կապված, ու ես եմ ինձ բաց զգում, հասկանում ես? Ես պիտի տեսնեմ Արտյոմին։ Ոչ։ Բայց ինչի՞։ Մենք միասին կգնանք։ Չեք վստահում ինձ։ Լևոն, ես վախենում եմ։